Ուգրասրուլեպս խելիսուպլեպաս ակութար դապիրեպս դարի թիախմարը բաստիքի դազարալեպուլեպս տիքի ասկախեցը դա սամցխե ճավախեցից ունուծ գոտա սամագրելոս ծղալդի դոբարոմ լիզգան Ստիկիարոյ ոյիմ դղես ուլպ ոտնավ ենչն է ոտա ես վզարը, այկ է էրդիտու է արի գասուլդատ, կեն թյտոն խետարդ ուկ է ոտ սանտիմետրամդ է արի ուկ է կվի չամոց ուլվի դա ասի երեբադարի սուլ մաղա խովազի։ Սոպելո բուջիս մկույդրի բելա խարչի լավա էրդերթի ավինց պրեզիդենց մեծխեր Սաշիշի զոնիդան գասախլեպաս տխովա։ Հոգործ ամբով Սոպլիս ամուբանշի ծխորեբա Սարիս գուամագրամ խելի սուպլեպա գադաց խոտիլեպիս միղեպաս արջկարովս։ Ջերջերոբիտ մխոլոտ կութելիևիս ոջախի գահասախլես ռոմլեպս աց միխել սակ աշումա դախմարեպիս պիրոբա կամերեպիս ծին միսա։ Հեզիտենտի չյենի կարիս ծին իտգատա մեր մի ասեխելի մի ուշվերը դա վաչոնեմ թելի պերտովին, թելի մեծղերի չամոցուակիտմետքիտա Երթա դերթի վիսաց խելի սուպլեպամ դախմարեպա գավուծիա կութելի է բիսոջախի արոմլեպից մեծխեր Սաշիշի զոնիդան պրեզիդենտի սուշուալո դավալեպիտ գահասախլես, մատի մեզոբլեպիստույսկի գավուգ է բարի առատ ու մեխմարեպամ թավրուպամ Սազուգադոյպիս իս նացիլի ռոմելից նակլեպա դակտի ուրով դա Սահակաշվիլիս ալենջիխաշի վիզիտիսաս ամդրոմ դե կոմպենսացի իզգարը չերչեպա։ Պուլադի դախմարեպա դապիրեպիս մի ուխետաված Սոպլիս արձերտ մոսախլես ջեր արմի ուղիա։ Թավրոբա պիրվելը տապսես սավտոմոբիլոգ զեմիսադա խիդեպիս աղտգենած գեգմավս, Սոպելո բուջիս Քուրդիլաս ուբանշի խիդեպիս աշենեպաս ասոր մոծդահատի աթաս լարզեմետի դաշջիրդեպա։ Երդվեշի պիրվելի խիդի ալբատ գագետեպա, սետա խարեսարի ես նովեր պիրվելի խիդի։ Սալենչի խիս գամգելմա դա զարալիս դամտրելի կոմիսիիս դամջդոմարեմ ստեկի իշ ետգեպզ է մեծխրի արխթան սա ուբարի արի սուրուես։ Ինտերվի ուզ է ուարիս միզեզատ, իսին ավադմ խոպոբաստադա մողուցլելու բաս ասախելեպեն։